Հարավային պաշտպանությունը, ինչպես արդեն համոզվել են 44-օրյա պատերազմից հետո, նաև ռուս-ուկրաինական պատերազմի օրինակներով ցանկացած պարագայում կարող է որոշիչ դեր խաղալ հնարավոր հաղթանակի համար, արդյունքի հասնելու համար։ Բարև ձեզ, այսօր կներկայացնեմ Թուրքիայի հակաօդային պաշտպանության համակարգի կառուցվածքը, հնարավոր տարբերակները, նաև Հայաստանի պարագայում հոբ համակարգերի կիրառման օրինակները։ Ինչպիսիք են դրոնները եւ թեւավոր հրթիռները։ Կորկուտ հակաօդային պաշտպանության համակարգը համալրված է 6 փողանի 35 մմ ավտոմատ թնդանոթով եւ երկիր օդ հրթիռներով։ Հիշար A+ հոբ համակարգ։ Սա միջին հեռահարության հակաօդային պաշտպանության համակարգ է նաեւ Ռոկեստանի կողմից։ Այն նախատեսված է միջին հեռավորությունների վրա օդային թիրախները հայտնաբերելու, հետևելու եւ ոչնչացնելու համար։ Հիշար A+-ը կարող է գրավել տարբեր տեսակի թիրախներ, այդ թվում ինքնաթիռներ, ուղաթիռներ, անոթաչու թռչող սարքեր եւ թեւավոր հերթիռներ։ Հիշար O+-ը այն նախատեսված է ավելի երկար հեռավորությունների վրա օդային տարբեր սպառնալիքներից պաշտպանելու համար։ Հիշար O+-ն ունի ինքնաթիռներ, ուղաթիռներ, անոթաչու թռչող սարքեր եւ թեւավոր հերթիռներ խոցելու հնարավորություն։ Սրանք թուրքական հոբ համակարգերի մի քանի օրինակն են։ Թուրքիայի հակաօդային պաշտպանության համակարգերը ներառում են տարբեր համակարգեր, որոնք նախագծվել եւ արտադրվել են Թուրքիայի կողմից, իր տարածքը օդային տարածքի հնարավոր սպառնալիքներից պաշտպանելու համար։ Թուրքիան ակտիվորեն զարգացնում է հակաօդային պաշտպանության իր հնարավորությունները եւ համագործակցում է այլ երկրների հետ ժամանակակից հակաօդային պաշտպանության համակարգեր կառուցելու եւ ձեռք բերելու համար։ Իր տարածքը պաշտպանելու համար Հայաստանը կարող է օգտագործել հակաօդային պաշտպանության հոբ տարբեր համակարգեր։ Հոբ համակարգերը կարող են արդյունավետ պաշտպանություն ապահովել օդային թիրախների հարձակումներից տարբեր բարձրությունների եւ հեռահարությունների վրա։ Հակաօդային պաշտպանության զենիթահերթիռային եւ ավիացիոն համակարգեր։ Սա ներառում է զույգերով աշխատող կորցանիչներ եւ հակաօդային հերթիռներ։ Հայաստանը կարող է զարգացնել իր կորցանիչները եւ ձեռք բերել ժամանակակից հակաօդային հերթիռներ։ Վաղ հայտնաբերման եւ նախազգուշացման համակարգերը, ինչպիսիք են AWACS ինքնաթիռները կամ անոթաչու թռչող սարքերը, նույնպես կարող են օգնել վաղ հայտնաբերել թշնամու հարձակումները։ Կան նաեւ միջին եւ կարճ հեռահարության հակաօդային պաշտպանության համակարգեր։ Այս համակարգերը կարող են պաշտպանել կարճ եւ միջին հեռահարությունները օդային հարձակման սպառնալիքներից։ Խոշոր քաղաքների հակաօդային պաշտպանության համակարգերը եւ ռազմավարական կարեւոր օբյեկտները ազգային անվտանգության անբաժանելի մասն են։ Մեր առաջնային խնդիրն է ապահովել առանցքային քաղաքների, ռազմակայանների եւ ռազմավարական օբյեկտների հուսալի պաշտպանությունն օգտագործելով առաջադեմ հակաօդային պաշտպանության համակարգեր, ինչպես նաեւ հակաօդային պաշտպանության տարբեր համակարգեր։ Այնուամենայնիվ կարևոր է հասկանալ, որ մեր դաշնակիցների հետ համագործակցությունն ամենաբարձր առաջնահերթությունն է։ Մենք չենք կարող սահմանափակվել միայն թղթային պայմանագրերով եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանն ընդհանրացելով։ Հայաստանը ստիպված է դիտարկել այլ երկրների եւ միջազգային կազմակերպությունների հետ ակտիվ համագործակցության հնարավորությունները մեր պաշտպանունակությունն ամրապնդելու համար։ Ի վերջո, միայն սերտ փոխգործակցության եւ փորձի փոխանակման միջոցով մենք կկարողանանք հասնել մեր երկրի պաշտպանության ամենաբարձր աստիճանին եւ ապահովել խաղաղություն եւ կայունություն մեր տարածաշրջանում։
Ավելեն, որ հակաօդային պաշտպանության հզոր համակարգերի մշակումն ու պահպանումը պահանջում է զգալի ռեսուրսներ եւ փորձ։ Հայաստանը կարող է դիմել Զենքի միջազգային մատակարարներին եւ տեխնոլոգիամշակողներին, բարելավելու իր հակաօդային պաշտպանության կարողությունները։ Նաեւ կարող է սկսել մտածել սեփական արտադրության համակարգերի մշակման ուղղությամբ։ Այսօր այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։